առհասարակ սննդի հետ կապված մտիկները ոչ միայն այդ զեկուցով, այլ ընդհանուր գլոբալ պատկերի մեջ հիվանդությունների կանխարգելման առողջությունն ապահովելու առումով մենք շատ խորը վերելուցում եւ այդ առումով համապատասխան նախագծեր պատրաստվում, մասնավորապես միկրոնյութերով, միկրոկարերով եւ համապատասխան միներալներով հարստացման։ Դա ձեզ մտահոգում է վարչապետի հետ խոսելուց այդ հարցը բարձրացրել, թե չի մտահոգում կարծում եք նորմալ է եւ համապատասխան է երկրի սոցիալ տնտեսական։ Ոչ միայն մտահոգում է, այլ ամբողջովին այդ աշխատանքները խորացրած հետազոտական ինքեր ունեն եւ նաեւ կառավարության որոշումներ կան այս առումով, կան համապատասխան ծրագրեր, օրենքի նախագծեր, այսինքն հիմա ոչ միայն բանավոր դաշտում է, այլ նաեւ բավականին լուրջ նորմատիվային դաշտում կտրվի։ Գիտեք, որ 9 թվականից այդ հայացական ճանշարհակում է եւ երախոս ծրագիր պետք է մշակվի, որի մի մասը զարգացելու պրոցեսը պատրաստ է, վերջին փուլը մշակումները շուտով պետք է բացվի, երկրորդ փուլը պետք է լիներ ճարագայթային բուժման կենտրոնը եւ երրորդը պետք է լիներ արդեն համապատասխան ստացիոնար բաժին։ Այսինքն փուլ արդյունքը այս ծրագիրը կյանքի է կոչվում երաշխիքի ճանաչման։ Ես չեմ կարծում եւ ավելացնում բացառում։ Բանախառ դերերը շուտ է մշակվում։ Անվանումից 47 դերերը ցուցակով ներկայացրել շուրջ 4.2%-ով նվազել է եւ 7 դերերի գնը 2.8%-ով ավելացել։ Այսինքն այս բոլոր փոփոխությունները ունեն ամենամասնավոր աշխատի տակման տեսադաշտում եւ մենք անպայման վերաբերում ենք։ Այդ դեպքում ասում Հայաստանի սոցիալ-տնտեսական վիճակը նորմալ է, այդ բնակության համար։ Դերերի մասին ամբողջ մի մեծ օրենք է պատրաստված, գիտեք որ առաջին հերթով անցել է, այլ մենք այս փուլում գտնվում ենք երկրորդ հերթական նախապատրաստական փուլում եւ այդ օրենքով իր ստեղծման պահից սկսված մինչեւ շահառուին հասնելը, սպառողին հասնելը, ամբողջ այդ նոր օրենքով համագրված է, ինչպես նաեւ հաստատված են վարչական ուժերի վերաբերյալ եւ մաչելիության վերաբերյալ դրույթները, հաստատված է նաեւ նոր օրենքով փոփոխություն արված, որ մեծածախ դեղորայքով զբաղվող ընկերությունները պետք է պարտադիր լիցենզավորվեն, որը նախկինում չի եղել, դերատոմսի անհրաժեշտությունը համապատասխան զուգահեռ ներմուծման սկզբունքները եւ նրա մերժման սկզբունքները համագրված օրենքով։ Կարծում եմ, որ նոր օրենքը որակապես կփոխի դեղորայքային քաղաքականությունը, որակական հստացումը կբերի եւ մաչելիության մեխանիզմը կշտապի։